լավ խաղ ստացվեցելի, լասել առաջի կես երկու անգամ հետնապահի դերում ենք, գոլ բաց թողեցինք, երկու անգամ էլ կարողացանք հավասարացնել նամանավանդ վերջի գնդակը, խաղավերջում էր ու երկու անգամ ավելի ուրախալի, որ մեր պատանի ֆուտբոլիստը գոլ խփեց ու բավականին վստահ գոլ խփեց. Առաջի կեսն էլ, երկրորդ կեսն էլ կարծիքով շատ հետաքրքիր խաղեր երկ կողմանի, գիտենք ով ամեն դեպքում մենք չեմպիոնետ էինք խաղում, բազմիցս նշել են, որ շատ համագործակցած թիմ է, կես բառից կարելի ասել իրանք իրենց հասկանում են, դա ես ինքս ներսից էլ գիտեմ աշխատելու ժամանակ Ալաշկերտում, դա համար բարդ էր, համենայն դեպքում եթե հաշվի առնենք առաջի երկու շրջանի հետ խաղերը Ալաշկերտի հետ, իմ կարծիքով այսօր մենք ավելի որակով խաղացինք, քան այն նախորդ երկու խաղերը. Չէ, ասի վատ, որովհետև կոնկրետ Ղուկասին մի քիչ ուրիշ առաջադրանք էլ ենք տալիս մենք, որ ասենք իրան ավելի շատ ազատություն ապետ, բայց այսօրվա վիճակով մենք չենք կարա դեռ այդ աշխանի չենք ասել, որ իրեն ավելի ազատենք պաշտպանողական գործողություններից, հիմա իմ կարծիքով ինքը ավելի շատ այդ գործողություններից այն թարմությունը չի ունենում, երբ որ գնդակ իր մոտ է, բայց չէի ասի այդքան վատ, ինքը մարզումների ընթացքում էլ եղավ մի պերիոդ, հենց սկզբից շատ լավ էր, հետո բնականաբար մի քիչ իջավ մարզավիճակը, բայց ինքը հիմա ինձ թվում է նորմալ մարզավիճակում է։ Դա ամեն դեպքում փորձառու տղա, բայց այսօր մենք մեր թիմը շատ լավ աշխատեց, չեմ կարող ասեմ, նույնը նախորդ խաղում նա դա բացակա էր, հիմա մենք աշխատում ենք, թիմ կառուցենք, որ կախված չլինի ինչ-որ մեկ մի անհատից, բայց իհարկե ամեն անհատ իր լուման ունի ու իր ներդրումն է ունենում հաղթանակի համար։ Շատ լավ, հաշվի առնելով, որ 8 օրում ինքը արդեն երրորդ խաղն էր անցկացնում, 90 րոպե, շատ լավ ինքը էլի նշել եմ, բազմիցս, որ ինքը մեծ պոտենցիալ ունեցա ֆուտբոլիստա ու գնալով ինքը էլ ավելի լավ մարզավիճակա ձեռք բերում։ Բնականաբար պարտվում ես, մրցավարից դժգոհում ես, նորմալ երևույթ է, չեմ կարող ասել, հնարավոր է, դե մրցավար են կարող են ինչ-որ տեղ սխալվել, բայց այդ սպորն է, վիճահարույց այդ էպիզոդները ավելի շատ ինձ այնց հեռու էր գտնում, հիմա սենց խաղից անմիջապես հետո ինչ-որ կարծիք ասելը իմ կողմից ճիշտ չի լինի։ Չէ, նորմալ կար էպիզոդներ, դե բնականա էլ եմ կրկնում, երբ որ պարտվում ես, քո աչքին ամեն մեկը սկսում է սխալվել, նորմալ երևույթ է։ Այո, դեռ ուզում եմ 5 րոպե ավելի շուտ փոխարինամուծների, եթե տեսակ մենք փոխարինեցինք Ալեքսին, որը մրցակցի համար շատ վտանգավոր ֆուտբոլիստ էր, բայց հաշվի առնելով այն, որ արդեն մենք ավելի դիրքային գրողներ էինք անում, արդեն նա ավելի շատ ճիշտ էր դաշտ դուրս բերել հենց Մարտինին ու նաև որ արդարացվեց։ Մենք եթե լավ սենց հետ նայենք, մենք շատ լավ էլ հաշվի ենք առում, նամանավանդ նախորդ խաղերում մեր ֆուտբոլիստներ բոլորը խաղային ժամանակ ստանում են, եթե ինչ-որ առումով չեն ստանում խաղաժամանակ, ապա երկրորդ թիմում իրանք պարտադիր խաղաժամանակ ստանում են, սենց նայենք ամենաշատ ֆուտբոլիստը մեզանից է, մեր մոտից էր, հենց նույն հիմնական կազմում 6 հոգի, եթե չհաշվեմ այն ֆուտբոլիստները, որոնք համառը տեղափոխեցին, նույն Պետրոսը, նույն Արամը, էլ կար, նույն Գրիգը, Մաղեկյան, ես չգիտեմ, էլ ինձ աշխատենք, 28 ֆուտբոլիստ գործող էլին տարբեր հավաքականներ, չեմ կարա
բնականաբար մենք ենք արդյունք պահանջում, այդ ֆուտբոլիստները չեն կարող անդադար երիտասարդ ժամանակ կայուն խաղ ցուցադրեն։ Լինում է խաղ խաղում են, լինում է խաղ, որ պետք է հանգստանան։ Չէ, դեռ այդ մասին չենք մտածել, որովհետև հիմա էլի երկու հանդիպում ունենք, դեռ այդ մասին չենք մտածել, որովհետև շատ ժամանակ ունենք։